Իսկ ի՞նչ վախեր են ունենում պարիկները։ Ի՞նչ վախեր են ունենում։ Վախենալու մուլտեր են նայում։ Այո, մուլտֆիլմեր։ Էս մթությունից վախենում են։ Ես Այո, ով վախենում է, էս մթությունը դնում ենք էս տնակի մեջ։ Վախենում են ինչերից, մեծ կենդանիներից կամ առհասարակ կենդանիներից։ Ես վախենում եմ, այ կենդանիներից վախենում եմ։ Ահա, դու էլ կենդանիներից ես վախենում։ Ես էլ եմ Այստեղ վախենում։ գիտեք էլ ինչ վախ է ապրում, մայրիկից բաժանվելու վախն է ապրում էս տնակում։ Ու երբ բալիկներն էս տնակի կողքով անցնում են, ճիչեր են լսում։ Հələ գոռացեք։ Ահա։ Լացի ձայներ են լսում, հələ լաց եղեք։ Իսկ հիմա վախեցած դեմքեր, վախեցած, վախեցած, ոնց եք վախենում, հələ ցույց տվեք։ Շատ ապրեք։ Մթության վախը էս տնակից դուրս է գալիս, գալիս է երեխաների հետ հանդիպման և սկսում է պատմել երեխաներին։ Ինչեր ենք տեսնելու։ Աստղեր, ահա։ Լուսին։ Ես նկարեցի աստղեր։ Լուսին։ Լուսին է լինում գիշերը, այո։ Կան կենդանիներ, որ ապրում են գիշերը, օրինակ, բուն։ Կան մարդիկ, որ աշխատում են գիշերը, օրինակ, պահակները, բժիշկները, ոստիկանները։ Դե նկարի։ Ինչ պատկեր ուզում ես, նկարի։ Սիրում ես փայտից սարքած խաղալիքներ, հա՞, ճիշտ հասկացա։ Մեկ էլ մատիտ։ Մեկ էլ մատիտ։ Որ նոր նկարեցի։ Դու հավանեցի՞ր այդ մատիտը։ Հա։ Պայծառացավ։ Ինչի պայծառացավ։ Մենք հասկացանք, որ մթությունը էդքան էլ վատ բան չի, չէ՞, սարսափելի բան չի։ Տեսեք, ինչքան բաներ են ապրում մթության մեջ։ Ու էնպես չի, որ դրանք վատ բաներ են, ինչքան լավ բաներ են աստղերը, ինչ լավն է լուսինը, չէ՞, ինչ հետաքրքիր կենդանիներ են ապրում, չէ՞, թռչուններ են ապրում, բու, չղջի։ Եվ մեր տնակի այս փոքրիկ մի հատվածը, այսինքն մթության վախը, լուսավորվեց, չէ՞։ Ահա, մենք էլ չենք վախենում։ Բայց փոքր բալիկները բան է, Ու որ փոքր բալիկները էստեղով անցնում է, էլը տենց ճիչեր չեն լսում, չէ, լացի ձայներ չեն լսում, որովհետև էս տունը, էս գորշ ու սև տունը, տեսեք ինչքան լուսավորվեց։ Մենք հասկացանք, որ կան բաներ, որոնցից չի կարելի էսպես շատ վախենալ։ Հիմա մենք մեր վախը կփոքրացնենք, կճմլխենք, այսպես, ճմլխեցի։ Չէ, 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 այսպես գնդակի Ահա, ճմրթի, ճմրթի, ճմրթի։ Տեսեք ինչ, ճմրթի, դու ես ճմրթի։ Պահեք ձեր ձեռքին։ Տեսա՞ք ինչքան փոքրացավ մեր վախը։ Տեսա՞ք։ Բայց թեկուզ էս փոքրիկ վախը, մենք չենք ուզում մեզ հետ մնա։ Մենք ուզում ենք մեզնից հեռանա այս փոքրիկ վախը։ Ահա։ Ազատվեցինք մեր վախերից, ճի՞շտ է։ Վախենում ենք հիմա։ Շատ լավ։